Ուրեմն մենք գերակշա ճանաչված տարածքի բնակիչներս ենք այստեղ հավաքված, որպես օրինավոր բնակիչներ մենք թողել ենք մեր բնակարանները, պայմանագիր ենք կապել Գլենդելհիլս կազմակերպության հետ, որ 3 տարի հետո մենք պետք է տեղափոխվենք, այս 2009 թվականին պայմանագիրը կապել ենք, որ պետք է տեղափոխվենք 33-րդ թաղամաս. Նորակառույց շենքեր եւ այլն եւ այլն։ Իհարկե այս թաղամասը մինչեւ հիմա գոյություն չունի, շինարարություն չկա, ընդամենը փոսը փորել են, այտենց թողել են։ Հիմա մենք հենց որ իմացանք արդեն շինարարությունը չի լինում, սկսեցինք մեր բողոքները։ Անընդհատ դիմել ենք նախագահի աշխատակազմ, վարչապետ, վերջերս դիմեցինք ազգային ժողով։ Հանդիպում պահանջեցինք Գալուս Սահակյանի հետ, մեր դիմումը ուղարկել են կառավարություն, մինչև հիմա պատասխան չկա։ Մի խոսքով մենք նոր վարչապետի օրոք միաժամանակ մարդու իրավունքների պաշտպանին դիմել ենք, էլի պատասխան չկա, մինչև հիմա խոստացա, որ հարցը կմցնի օրակարգ, վարչապետի տեղյակը պայ։ Մենք պահանջում ենք մեր բնակարանները կամ համարժեք գումարը ըստ պայմանագրի, ինչ որ պայմանագրով նախատեսված է, եթե իրենք չէին կարող մեր բնակարանները տալ, դրա փոխարեն պետք է տային շուկայական օրվա գումարը, էլի կոստով։ Մի քառակուսի մետրը որ դուք պահանջում եք փոխակցում, հա, գումարային։ Մենք հիմա մենք շատ լավ գիտենք, թե մեր այս տարածքները ինչ արժեն։ Ուրեմն Հովիկ Աբրահամյանի հետ երբ որ մենք հանդիպեցինք, մեզ քանի անգամ ընդունեց ինքը ու սկսեց փուլային տարբերակ գումարների վճարման։ Ուրեմն առաջի տասնյակը ստացավ $1000 համարժե գումար, երկրորդ տասնյակը ստացավ $750 համարժեք գումար, ու արդեն դադարեցվեց այդ փոխհատուցումը մեզ անհայտ պատճառներով։ Հիմա մեզ առաջարկում են $630 մի քառակուսու դիմաց, $630, որը որ մենք չենք համաձայնվում, կամ առաջարկում են Մարաշում բնակարաններ, զրոյական վիճակ, ոչ մի բան չկա, հա, մենք չենք համաձայն, մենք փոքր կենտրոնի բնակիչներ ենք, կենտրոնում ծնված, մեծացած, սա ես մի բառով կմնորոշեմ գենոցիդ կենտրոնի բնակիչների նկատմամբ, ուրիշ բան չկա այստեղ։ Հենց 2009 թվականին քանդելու, քանդեցին 2003 թվի Գլենդելը սարքեց, հա, չէ, կոնկրետ մեր շենքի մասին է խոսքը։ Էս էլի տարշեքնա սարքեց, հա, երեքին իրանց համար, որ 7-րդ թարգում այդ Յաղուբյան անունը ինչ է, այդ Գրիգոր Յաղուբյան Գլենդելի տերը, էլի Յաղուբյանի անունը ոնց է, Վահե Յաղուբյանը, իրապին խաղորնա 7-րդ թարգում, հետո էս փոշիների մեջ, կեղտերի մեջ մենք մնացինք, էլ կա 2009 թվին արդեն մեր տներից հանեցին, ասեցին հին Երևան ենք սարքում ու մենք սենց փողոցում գրանցված, ստե 45 թվից լիճնը ես եւ Ստեփան ստեմ ծնվել ենք, մեծացել ենք 45 թվից, ու մեզ հիմա ասում են գնացեք Մարաշ, Մարաշի տեղն է չեմ իմանում, Մարաշ, դրա համար մենք մրթողված հիմա շենքին, հիմա էս հին Երևանն է, մեր շենքը պետության կողմից պահպանվում է։ Հիմա եթե հին Երևանը սարքում, այ հին Երևանը քանդում են, հին Երևանը սարքում, հա, այս պատով հին Երևանը, այսա հին Երևանը, այս հին Երևանն է, այսա մնացել հին Երևանից, այսա իմ 3 պատուհանը, Ստոպայի 4 պատուհանը, այս էլ մեր հին Երևանն է, այս հին Երևանն է, որից այսա մնացել կամ ընդհանրապես չկա, այս շենքը որ ընդհանրապես չկա, համարակալեցին քարերը տարան, ուր տարան չգիտենք ինչ են արել, հա, մենք հիմա կոնկրետ այսօր մեր բնակարանների հարցը չեն կարողանում լուծենք այդ գումարային։ Դուք ավելի շուտ ուզում եք գումար, արդեն հոգնել եք իրենց։ Հա, իհարկե, որովհետեւ մենք Մարաշ չենք գնա։ Մենք Մարաշ չենք գնա։ Դուք պահանջում եք գոնե $1000 մեկ։ Գոնե $1000-ն ենք պահանջում, էլ չեն տալիս, ասում են 630։ Չէ, որ մեր դոկումենտում գրածը ոչ մի բան չեմ բացատրում։ Էտա ուզում եք, ուզեք, չէ, վաղը ընդհանրապես ոչ մի բան չեք ստանալու։ 06/10/16 թվականին Կարեն Կարապետյանին, վարչապետ Կարեն Կարապետյանին համապատասխան խնդրանքներով
միջև այժմ պատասխան չկա։ Մեզ հայտնի է, որ մոտակա ժամանակներս, դա մեզ մի 15-20 օր առաջ են հայտարարել, որ վարչապետը պետք է հավաքի իր մոտ, իր խորհրդական Հայկ Դավթյանին, ուրեմն քաղաքաշինության կոմիտեի նախագահ Նարեկ Սարգսյանին և տնօրեն Մելիքյան, Գլենդել Հիզի տնօրեն Էդուարդ Մելիքյանին։ Միջ այժմ այդ խորհրդակցությունը տեղի չի ունեցել։ Այսինքն մենք կանգնած ենք բոլորս ապրում ենք վարձով։ Վարձի գումարը տալիս են, որ ինչպես վարձի գումարը իրենք պետք է։ Վարձի գումարը տալիս են, բայց հունվարի 1-ից դա էլ է դադարելու։ Փող չունենք, չենք տալի, վերջ։ Ասում ենք գնում ենք դադարան։ Գնացեք, ես էլ սնանք կճանաչեմ իմ կողմից ղեկավարվող 27-ը փակ բաժնետերական ընկերությունները։ Հետաքրքիր հայտարարություն է, չէ՞։ 27 փակ բաժնետերական ընկերությունների տնօրեն է նա, մի հոգի, պարոն Էդուարդ Մելիքյանը։ Գնացեք, ձեր փողերը պահանջեք նախկին տնօրեն պարոն Յակոբյանից։ Նա է Գլենդել Հիզը հասցրել այս օրին։ Եվ Տիգրան Սարգսյանից։ Եվ Տիգրան Սարգսյանից։ Տան մեզ բնակարաններ, հարդարված, ինչպես պայմանագրում գրված է, հարդարված բնակարաններ, կամ տան դրանց դրամական փոխհատուցումը։ Մեզ տալիս են բնակ մակերեսներ Բաղրամյանի փողոցի վրա։ Մեզ տալի այս դեպքում, այս երկու դեպքում նվազեցնում են մեր քառակուսի մետրերը 20-30%-ով։ Այո, նվազեցնում են։ Կարծես ես չեմ մանում որտեղից եմ ստե հայտնաբերվել, ես ապրում եմ քաղաքի կենտրոնում։ Սրանից կենտրոն չկա, 70 տարի ապրել եմ այստեղ։ 70 տարի։ Սրանից կենտրոն չկա, ես ինչ-որ տիեզերքից եմ եկել, ինձ տալիս են գնա քաղաքի Բաղրամյանի վրա ապրի։ Ուրեմն այսքան տարածությունը որ կա այստեղ բնակարանները, տները ավելի շուտ, դիմացը եղել է մեր տունը, դրա կողք եղել է Հարութի տունը, Քաջոյի տունը, Անդոյի տունը, Արամի տունը, Հասմիկենց տունը, հետո Ալբերտի տունը, Ալբերտենց տունը, Արամենց, ասել եմ Արամին։ Մի խոսքով էստեղ այս մի մեր փողոցի վրա որքան դել են, երևի մի 15 տուն ա եղել։ Բայց այն դիմացիները, իսկ հենց որ պետքա տունը կառուցեին, մեզ հանեցին 2008 թվին, արագացրեք, որ դուրս գաք շուտ, մենք տունը սկսենք սարքել այդ բնակարանը։ Մենք 2008 թվից դուրս ենք եկել, դե հիմա պարզ է, արդեն տեսնում եք, որ միջև հիմա ոչ մի բան չկա, աղբից բացի, ծառերից բացի, ուրիշ բան չենք տեսնում ենք այստեղ։ Բանից պարզվում է, որ մեզ խաբեցին, եթե պետությունը որպես գերակա շատ ճանաչեց, մեզ եկան ամիսը, 3 ամիս իրենց նամակներով, դեղին ծրարներով հատուկ բերեցին, ասեցին, որ դուք պետքա դուրս գաք, որովհետև գերակա շահա ճանաչում։ Մենք էլ միամիտ շինարարությունը սկսվեր։ Մենք էլ դուրս եկանք, ասեցինք, դե արագ դուրս գանք, թող շինարարությունը սկսեմ, ու մեզ առաջարկեցին, ճիշտ ասած, Գլենդել։ Մենք չուզեցին Գլենդելից, որովհետև եթե իրենք առաջարկեցին տեղում բնակարաններ են լինելու, մենք էլ ասեցինք, դե ավելի լավ է դուր սպասենք, մենք մեր տան տեղից տունը ստանանք, էլի։ Բայց արդեն 10 տարի է, տեսնում եք, որ ինչ վիճակ է, էլի։ Ոչ մի բանը չենք, մինչև հիմա փողոցում ենք։ Խոստումներ, լիքը-լիքը բաներ, բայց իտոգում ոչ մի բան չի լավ ճանաչում։ Ու հիմա տարածքը վերածվեց աղբավայրի։ Պատկերը այն է, այն էլ իմ տունն է։ Քանդել են մինչև այս 9 տարի ես եմ վարձով ապրում։ Ու մի ինչ ես ուզում։ Բոկելու։ Ասում եմ ինչ ես ուզում ինձանին, պոտպիսը չկա, իմ պեսատը չկա։ Ասում եմ կո պոտպիս, կո պեսատը, իմ պեսատը չկա, օրենքի պոտպիսից մոտը։